ռուսական անեկդոտ կա, չէ, որ ասում են, այդ ոնց ա ելնում, ասում է, անտառում փոքր թռչունը նստած սառում է, արդեն էլ վիճակ չկա, սառում, սառում, ընկնում է ձյունի մեջ, պիտի մեռնի, այդ րոպեին մի հատ մեծ այդ լոյս ելել, եղջրավոր այդ կենդանին ա գալիս վրան թրիկ ա դնում, ինքը անցնում է։ Դրա տակը տաքանում է, տաքանում է, լավանում է, հանկարծ խելքի է գալիս այդ սառը վիճակից, սկսում է ծլվլալ։ Այդ ծլվլոցը լսում է մի հատ աղվես, գալիս է իրան այդ հանում է թրիկից և իրան ուտում է։ Եվ այս անեկդոտի ամբողջ այս բանը ինչ է, մորալ, հա, moral։ Ասում է, որ այնա, որ երբ որ մինչև ականջներդ նստած ես թրիկի մեջ, ասում է, սուս մնա տեղդ նստի, մի չիրիկ, հա, մի ծլվլա։ Հիմա երբ որ դու արդեն երկիրը վերցրել ես, ամեն ինչ արել ես, նարկոյի վրա նստած փողեր ես աշխատում, չգիտեմ ինչեր ես անում, դու բավական է, մի խառնվի ուրիշ բաների։ Ինչ էր անում Վենեսուելան, տվյալ դեպքում այս մարդը,